առաջացավ պահանջ, որպեսզի մենք դիմենք Ֆրանսիայի կառավարությանը, եւ որպեսզի Ֆրանսիայի կառավարությունը ճանաչի Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, որտեղ տեսնում ենք, որ մյուս ճանապարհներով դիպլոմատական հարցի լուծումը չի ստացվում։ Հնականաբար մյուս ճանապարհներից մեկը Մինսկի խմբի խումբն է համանախագահների հետ միասին, եւ տեսնում ենք, եթե այսօր գտնվում ենք պատերազմի մեջ նորից, դա նրա պատճառով է, որ այդ խումբը չկարողացել մինչ այս ինչ-որ լուծում գտնել այս խնդրին։ Մի քանի օր առաջ, երևույթ արդեն 5-6 օր առաջ, քանի որ ես Ալֆորվիլի փոխկարգապետներից մեկի հետ աշխատեցի, քննարկեցինք այս հարցը, որպեսզի մենք էլ նույն ձևով նույն ձևի բանաձև ներկայացնենք մեր համայնքային խորհրդում։ Քաղաքապետի հետ միասին որոշում կայացրեցինք, որ Երևան իստում նաև դնում ենք մի բանաձև, որով դիմում ենք Ֆրանսիայի կառավարությանը, որպեսզի վերջինս ճանաչի Արցախի Հանրապետությունը։ Մենք հասանք այդ արդյունքին, որ 3 ավականում իստում դրվեց այդ հարցը, եւ շատ կարեւոր է, որ միաձայն ընդունվեց որոշումը, ակտիվորեն աշխատում է այս հարցի շուրջ, եւ վստահ եմ, որ մոտակա օրերին մենք կգտնենք ուրիշ համայնքներից էլ արդեն նույն տեսակի բանաձև։ Սփյուռքը ակտիվ աշխատում է այս հարցի շուրջ, եւ սփյուռքի ազդեցությունը կա բնականաբար։ Իսկ սկզբանե նախատեսված է, որ մենք ֆինանսական աջակցություն ցուցաբերեին նամանավանդ այն մարդկանց համար, ովքեր պատերազմի պատճառով ստիպած են եղել այս պահին Արցախից դուրս գտնվել, կանանց եւ երեխաների մասին է խոսքը։ Հոկտեմբերի 19-ի ավականում իստում մեր համայնքային խորհրդում հարց կան դրված այդ աջակցության հետ կապված, որով մենք 5000 եվրո տրամադրեցինք Հայաստան հիմնադրամի։ Մետագա քայլերը տանում են դեպի Ֆրանսիայի կառավարության կողմից Արցախի հանրապետության ճանաչմանը, այսինքն ակտիվորեն մենք աշխատելու ենք, թե համայնքային մակարդակով օգնելով տարբեր քաղաքների, Ֆրանսիայի ու եթե հնարավոր է գնալով մեծ քաղաքների, որպեսզի նրանք նույնպես ընդունեն այդպիսի բանաձևեր, որով դիմում են Ֆրանսիայի կառավարությունը ճանաչել Արցախի հանրապետությունը։